Մանկապիղթների նկատմամբ կաստրացիա քիմիական եղանակով ամլացում կիրառելուն կառավարությունը դեմ չէ, ինչպես առաջարկում է պատգամավոր Վիկտոր Դալակյանը։ Սակայն նպատակահարմար է համարում ամլացումը դիտարկել ոչ թե որպես պատիժ, այլ հանցագործության կանխման միջոց։ Սա այսօրվա նիստի գլխավոր թեմաներից էր։ Գործադիրի առաջարկով, եթե անձը նման ոտնձգություն է կատարել և կրում է իր պատիժը, այն լրանալուց որոշակի ժամանակ առաջ պետք է հատուկ փորձաքննություն անցնի, և եթե մասնակետը եզրակացնի, որ վտանգ է ներկայացնում, նրան պետք է ուղարկել հարկադիր բուժման, իսկ քիմիական եղանակով հատուկ հորմոններ կարելի է ներարկել անձի համաձայնությամբ միայն։ Եթե ինքը համաձայն է գնալ կամավոր այդ ամլացման, ապա նրան քիմիական եղանակով ներարկում են հատուկ հորմոններ, որով անձը կորցնում է։ Ինքը չհամաձայնվելու պարագայում նա հարկադիր կբուժվի այնքան ժամանակ, մինչև այլևս հանրության համար վտանգ չի ներկայացնում։ Պատժի կրումից անձը չի ազատվում, այսինքն անձը շարունակելու է պատիժը կրելուց, այսինքն այս պարագայում նա կազատվի հարկադիր բուժումից։ Առաջիկայում կստեղծվի հայ-վրացական համատեղ ընկերություն երկու երկրների սահմանային ճանապարհների սպասարկման խնդիրները լուծելու համար։ Իսկ այդ տարածքում ամենացավոտ հարցը դեռ լուծված չէ։ Բերին Լարսի անցակետում մեքենաները դեռևս շարժվելու հնարավորություն չունեն։ Պատճառը, ինչպես նշեց տրանսպորտի և կապի նախարարը, եղանակային պայմաններն է։ Իսկ վատ եղանակի մասին ըստ Մանուկ Վարդանյանի բեռնափոխանդրողները նախապես տեղյակ են եղել, սակայն ուշադրություն չեն դարձրել և հայտնվել վատ իրադրության մեջ։ Եղանակային պայմանները հենց բարելավեց որոշակի, ապա անմիջապես կբացեն։ Չի բացառում, ասենք կես ժամ հետո կբացեն։ Քանի մեքենա կան Հայկական։ Մեր տվյալներ 85 մեքենա կառնացեն անցման կետում, մոտավորապես մի 80 մեքենա, 50-ից 80 մեքենա կա դեպի Պիցիգորսկիության և դեպի Ռաստովության։ Ընդհանրապես մոտ 200։ Ապրիլի 7-ը չի դառնա ոչ աշխատանքային։ Կառավարությունն այսօր բացասական եզրակացություն տվեց խորհրդարանի ժառանգություն խմբակցության օրենսդրական նախաձեռնությանը։ Պատգամավորներն առաջարկել էին ապրիլի 7-ը սահմանել ոչ աշխատանքային օր, հիմնավորելով, որ ժողովուրդն այսպես կկարողանա մասնակցել Ավետման տոնին նվիրված եկեղեցական արարողություններին։ Գործադիրը, սակայն, կարծում է, որ դա լրացուցիչ ծախսեր կառաջացնի գործատուների մոտ։ Կառավարությունը հավանություն տվեց նաև 2012 թվականի պետ բյուջեի նախագիծը փոխելու պատգամավորների մի շարք առաջարկություններին։ Ընդունվեցին բյուջեի եկամտային մասով առաջարկությունները։ Փոփոխություններ առաջարկում է նաև գործադիրը, մասնավորապես եկամուտների և ծախսերի հավասարակշռման մասով։